Ամեն եկեղեցու հաստատիչ ամբողջովին բարի կարիս բոլորին։ Այսօրվա ծերունը բարձրացած է 3 մասեր։ Առաջին մասը ասում կդրենանք Սալմաստի պարբերով, երկրորդը դասախոսություն, երկրորդը հրաշալիություն կդրենանք Եզյանվա ընթացքին, որը գովանավոր է Սալմաստի ժառանգականությունը, իսկ երրորդ մասը կդրենանք եսերիզմը Սալմաստի դեսավայրերու մասին։ Ուրեմն այսօր մեր հետ կմասնակցի Սալմաստ ժառանգական միությունը, որ աշխուժության գործեր մեր շրջանի մեջ, և շնորհակալությամբ գովանավոր է այսօրվա ուտելիքները։ Ուրեմն Էդիկը Հայրապետյան, ուրեմն ասեմ բակալավր է Սալմաստի բակալավր, շատ կարճ գովանավոր է։ Իհարկե ուզում ասեմ, որ ուրիշ մեկ դեր պիտի գար ներկա գտնվեր, որպեսզի Սալմաստի բարբերով ձեզ համար ոտանավոր կարդա, և ես այս փոքրիկ ոտանավորը, որ Մախլամ գյուղ Հայկ Բաղդասարյանը գրել է, գտա և մտածեցի թող կարդա, խորոն յարը, Ռհան մարզա ճանեսը, իրե օրը մե ճրեսը, տասնխին օրը մե պաժրեսը, դաստա դաստա կապեսը, սելի վրա պարնասը, արդունը շուտ ելեսը, յավաշ յավաշ էթասը, ինչու բազար խասնես է, սեղանների վրան դարսես է, վար ուզելի ծախես է, իրիկունը պրծնես է, փողերը հմել ծախսես է, գիշերը տուն իկյաս է, խորոտ յարիս կուջղես է, համեր թշերը պահնես է։ Շնորհակալություն Պարմետիկին, Սալմաստի ժառանգական միության բոխարարներն է։ Ուրեմն երկրորդ մասը վիրացնենք, այսօր դասախոսն է Մարկո Բրամբիլլա, նույն ունենալով Սալմաստի ժառանգությունը, արվեստին, մշակույթին և բարգության։ Սալմաստը իր քյուղերով տարուր ընթացքին հայության բնակեցված է ուր քրների իրար հյուսային արևմտյան մասը։ Ան կարևոր թեր ունեցած է հայկական մշակույթին, եկեղեցական, արևդրական, ջորդարվեստի մարզերը ներս։ Սալմաստը նաև թեր ունեցած է հայկական ազատական շարժման։ Այսօրվա դասախոսության ընթացքին պիտի ներկայացվի Սալմաստի բարգությունը տարերու ընթացքին մինչև ներկա իր զարգացումը և ջարդարելության ժառանգությունը։ Այսօրվա դասախոսը, ինչպես որ գիտեք, Մարկոն մասնակցել է հայկական և իսլամական բարգության ջարդարելության մեջ, որպես ջարդարապետական գոտողներու բարմանման մասնակցել, ան դասավանդած է Իդարիով Միացյալ Նահանգներու և Իրանի մեջ։ 2016 թվականին սկսյալ գործակցության հյուսերի և Սալմաստ ժառանգական միության հետ սկսած է հետազոտել Սալմաստի մշակույթի ժառանգությունը, ուր պիտի դասավանդի Սելայի մեջ ասկանան։ Ուրեմն գրավեն դասավոսին ու սկսիմ, շնորհակալություն։ Երկու հարցում, ինչ հայերենում կխոսիմ որ այսօր նրան արևմտյան հայերեն կխոսիմ, արևմտյան հայերեն կխոսիմ, խավիտ կխոսիմ, որ կխոսիմ, երկրորդ,
Մեր ընկերներ բարի եղավ մեր սլայդները բոլորը ձեր ցույց տալու։ Հիմա մենք շարժվում մինչև առաջինը։ Հիմնականում այսօր պետք խոսենք Սալմաստ շրջանի ժառանգության, մշակութային ժառանգության մասին։ Բայց ամենեն հետաքրքրական թեմա Ասվարյանի նանը բոլոր, ընդհանրապես Սալմաստ ուր է։ Մենք չգիտենք։ Հազարտակի ունեն չեն գիտե Սալմաստ ուրը։ Գիտեք մոտավորապես այս Պարսկաստանի հյուսիս արևելք ուրմյո լիճի գողքերը տեղ մահոս եղել է։ Եվ տարբեր տարիներ, տարբեր ամուրով սա հնչվել է։ Հիմնականում, բայց 1922 տարեկանի դարում քաղաքը լման աջարների կողմից ավրված է, հեչ բան չէր։ Սա կարգարվեր այն շահանակ, երբ որ աջարները ոսմանցիներում կպախչեին և ենսով կամայի թողներում համար այդ քաղաքը կկարգային։ Եվ անգետ վերջով Սալմաստը որպես քաղաք 200 տարի քրություն չի ունեցել։ Ուրեմն մենք իրականության մեջ ուր է Սալմաստը չենք գիտեր, որոշ բաներ գիտենք ամեն մասին։ Սալմաստի խոբը կյուրմա դիլման անունով։ Գերիվը որ հաճարների ժամանակ այնքան փոքր աննշանակ գյուղը եղել է, որ նույնիսկ չեն քանդած այն գյուղը, պետք չէ, Սալմաստը կարևոր քաղաք է, դիլմանը չեն քանդած։ Սալմաստը քանդվել են երկը, բայց կամաց-կամաց ուրեմն դիլմանը 200 տարի աճել է։ Աճել է մինչև այնքան ժամանակ, երբ 1930 թվականին մեծ հետաշարժ մտավ այդ շրջանի մեջ, և դիլմանեն իրապես բանը չի մնար։ Այդ ժամանակ, որ արդեն շահի ժամանակ է, պահլավենելու ժամանակ է, գերմանացի և հայ ճարտարապետներ միասին մեկ հատ ուրիշ հողի նվրա նոր քաղաք կգծե, արդեն մոտը ավելի ուրդի օղայած գծերով քաղաքն է, և անունը կտնե Շահպուր, նորը Սալմաստ չի դա մեջտեղ։ Իսկ համատար կառավարությունը, երբ որ մեջտեղ կա, շահի անունը պիտի ուզես չուզես անենք, սա քաղաքի անունը ինչ դնենք, արդեն Սալմաստի շրջան է, Սալմաստը ուրեմն քերքի մոտ է, որ Սալմաստի անունը տրվի վրա։ Բայց շատ հետաքրական և կարևոր ասել, որ այս շրջանը գոնե 50,000 տարվա պատմություն ունի։ Արդեն 10,000 քրիստոսեն առաջ թվեր են, մենք շատ հստակ գիտենք գյուղը գյուղ, իսկ կան բավականին գայդար, պայծառ գյուղեր, քաղաքներ այս շրջանի մեջ եղել և բազմացել են։ Եվ լեցուն դարպեր գործիքներ պատգրկեր, կրնակրտներ, հարգա չեն կրնանցել, որ սա հայկական ժողովրդին գաղունի է իրականության մեջ, չեն կրնանցել։ Բայց կոնը առաջին հազարամյակ են, ասինքը Քրիստոսեն առաջին հազարամյակ են, որ արդույի կամ բանի թագավորության ժամանակ կասկած չի գա, որ այս շրջանը կտեսնա շատ լեցուն էր դարպեր ուրարտական շենքերով, ամեն տեսակ դիվիացիան, թե քարանձավներ, թե ջրամբարներ, թե բերդեր, թե պաշտպանական պատեր, և այդ շրջանը լետ լեցունը, բավականին ուսումնասիրված է, և կրնակ ասել, որ այդ շրջանը վեր կոնը մինչև այսօր 3,000 տարի է, որ հայը ունգան է։ Ուրարտուի շրջանը հիմա միջազգային շատ հետաքրքիր նորություն կա, որ ասել է, որ արդեն նույնիսկ Ուրարտուն ոչ թե հոս վերջացել է, այդ նույնիսկ դեպի Կասպի ծովը գահացնել, որ նոր ուսումնասիրություն, նոր բեղումներ եղած են, որ ուրարտական այս մեկ երեք հայտնի լիճերին ծար դեպի Կասպի ծով հասած են։ Բայց Սալմաստը, որի դեղը մոտավորապես գիտենք, եղել է նույնպես, ինչպես որ ասի, ուրարտուի գործանում են երկը, մեծ ընդիքրանի ժամանակ արդեն հատ կենտրոնական դերը կասնել, առաբական հարձակումների ժամանակ շատ պատրություն անցկացել, բայց վերջի վերջով պատրաստումների ժամանակ և մանավան բասկուրականի ընթացքին դա եղել է հիմնականում Հայաստանի մասնավոր ճանաչված Հայաստանի գաղունեցող թե պատմական քաղաք, թե ընդհանրապես
մշակութային արժե։ Երբ մոգոլները Իրանը կգրավեն, ինչպես գիտեք, իրենք կգրավեն ոչ թե Իրանը, այլ կգրավեն Բաղդադը, Բաղդադը, Ալեպո, Սուրիայի մեծ մաս քաղաքները, մի մոտացեք այստեղ արդեն այդ ժամանակ արդեն քաղաքիրիկյո թակավորություն կա, ուրեմն շատ մոտ գավեր ունեին իրենք։ Սալմաստ քաղաքը շատ կարևոր քաղաք դառնա։ Նույնիսկ այնքան կարևոր, որ իլխաններեն, ամենեն կարևոր վեզիրներեն մեկը, նա գբերանորոք է և նոր ներդրումներ դնեն, նույնիսկ ոնդեղ իլխանների ժամանակ զենքի գործարաս տրած էին, բարիս կսարկեն։ Բայց Սալմաստ պարը առաջի անգամվա համար մենք կլսենք իսլամական նյութերից, Էբնե Մոլդան, որ Սալմաստ պարը կգործած է 9-րդ տարում, իսկ 10-րդ տարում առաջի անգամվա համար Իստախի անոնորեն բարսի մուսուլման կարտոգրաֆը գտնձե շրջանը և շատ հստակ ծրող գծություն է Գասպիցովը, Ռումիեն, Վանը, մեծ սարերը կային Արաքսկեդը և ջամփաները և դեղային քաղաքները։ Այս մոդելը իսլամական կարտոգրաֆների մոտ մենք բավականին հաջող կտեսնենք տարբեր ծովերում, միշտ Արաքսկեդը, Գասպիցովը, Ռումիեն, և հիմնական ջամփան։ Ուշադրություն դիտարկենք, որ քաղաքը դարիների ընթացքում գլավնա, գաբելնա, զդիգնա, կարևոր կթարնա, քիչ կարևոր կթարնա, և այստեղ շատ հետաքրքիր ծովով, քույներով և չափերով մենք արդեն կարող ենք գողմրոշվել։ Եթե օրինակի համար Թաբրիզը, որ գիտենք, հիմնականում կարևոր քաղաք է դարձել, և նա գարմիրով կամ թելնով կծծուղի, և մյուս քաղաքները նույնպես, արդեն մենք կարող ենք անի հասկանալ։ Եվ ինչ ճանապարհով դեպի Մեմը, հյուսիսեն դեպի հարավեն դեպի հյուսիսկերտային, մեկնալ արևմուտքեն Բաղդադեն դեպի Թաբրիզ, նա արդեն հիմնական ճամփաներն էին։ Եվ շատ հետաքրքիր է, ասս ուսումնասիրության մեջ մոտ 300 և ավելի քարտեզ մենք գտած ենք արդեն, որ տարբեր դարերի մեջ գծություն է Սալմասի էական վիճակը։ Հիմա այստեղ նորեն, եթե օրինակ ասա Սալմաստն է, սա օրինակ ամենը Թաբրիզն է, արդեն կարևորությունները սկալի դնան։ Հետաքրքիր քարտեզներ կան, միջալոց հիշեցնեմ, օրինակ այս քարտեզների մեջ հաճախ հյուսիսը ներքևն է, հարավը վերը, այսինքն միջքին դա չշփոթից, և նման բաներ շատ կա, օրինակ այս մեկը ասի արևելքն է, արևմուտքը, բայց գա նմանատիպ, որ ճիշտ հակառակն է, հիմա այստեղ արևելքը այս կողմն է, արևմուտքը այն կողմն է, այսինքն սա եթե որ մի օր ես հարս կողմից գնայեմ, և սա արդեն դիմաման Սալմաստի շրջանն է։ Շատ հետաքրքիր էր այս գործը, որ իրապես քարտեզների միջոցով գնալ գտնել այդքան դերևություն Սալմաստի մասին, որովհետև շատ զարմանալի է, ինչու քիչ դերևություն կա։ Երկար մտածում եմ, ինչու այսքան կարևոր դեր ամբողջ պարսկական պատմության մեջ, տարածքը կարևոր եղած է։ Վերջերս պամը խելքս ասա, ասի գերին երբեք սա պարսկական քաղաք չէ եղած։ Որ ապրած են թուրք է, մարավան Սուննի թուրք է, քյուրդ է, հայ է, ասորին է, էլ բարսիկը դսերի օգնացի ինչ կա ունի։ Իրականության մեջ շատ քիչ հետազոտություն եղած է, որևէ ասկի կողմ է, այսինքն մինչև շահի ժամանակ, որ գերմանացիները օրինակի համար ուրարտական բերդերը սկսեցին քննադատել կամ մոդեռնալ իրենց նայել, բեղումներ անել կամ մենք իդարեցին իրենք միասին սկսեցին կարտադել, ընդհանրապես ոչ մի ուսումնասիրություն չի կա։ Եվրոպայի մեջ 1500 թվականին վերջը շատ հետաքրքրական գրայթի հիշեք, արդեն մողոմները եկան Հունգարիա ընտրավեցին, Բուլղարիա ընտրավեցին, մոդեր արդեն Վիեննա միտի մտնային, վերջը հրատացան, բայց այդ տարիներեն երկը Եվրոպայի մեջ շատ հետաքրքրություն ստեղծվի հասկանալ ընդհանրապես միջին արևելքը ինչպես է, ինչ կա, և այդ պատճառը դառնա, որ մասը քարտեզներ կգծվին, և անխտիր ասոնց մեջ հիմա առավել այն կանցնել, որովհետև ըստ
ասկի վերջը նորին մեկ հետաքրքիր վիդեո դիտում դինենք ամենի մեջ նա Salmast-ը նշված է շատ հստակ ձևով Salmast-ին անմիջապես մոտ շատ հայտնի քանդակներ կան սարերու վրա եւ այս քանդակներում մեջ մեկը այս անսնահատությունը գսպի որ դրտակ երկրորդն էր որ երկար ժամանակ սասանյաններու դեմ պայքարեց վերջը չգրցավ եւ ինչպես այս օրը որ կամ ադրբեջանի կամ հայաստանի արքայության նշանն է կհանցնե սասանյան երկու թակավորներուն իսկ Վահան Մամիգոնյանը Սալմաստեն 15 կիլոմետր ավելի հեռու Խոյ քաղաքի մեջ բանանակիրք ստորագրել Սասանյաններով է, որ իրեն որոշ իրավունքներ ուտա հոնք պահելու իր որոշ տարածքները, գալվածները եւ առանձնությունը։ Այս Սասանյանների ժամանակվա եղած իմիջայլոց հարաբերությունը Սալմաստի համար բացառիկ կարևոր է, որովհետեւ հռոմեական գայսությունը Սալմաստը տեսած է միշտ որպես մարս Սասանյաններով է։ Մենք ճիշտ է դերերը չգիտենք իհարկե, բայց 5 կիլոմետր ասենք տարբերությամբ Սալմաստն է, որ իրենք որպես մարս գիտեին դեպի հռոմեական գայսություն, մեծ հռոմեական գայսություն կամ Սասանյան։ Այդ շրջանը լեցուն է բացի ուրարտական, տարբեր տարերի սարքված բերդերով, ամրոցներով եւ շատ ասինքն խոշոր եւ կարեւոր նման սարքվածներով, որ տարիների ընթացքում բավականին օգտագործված են ռազմական պատճառներով։ Այս ասեմ, որ նույն աշխարհանում երկար ժամանակ եղել է մասը հայից է, մասը քյուրդից է, մասը թուրքից է, մասը բարսիկից է, այսինքն 60 փոփոխություններ կա։ Մենք երբ որ կացինք օրինակը Սապերթյուգն է, մենք երբ կացինք Պերթյուգը չափապելու Երկու եկեղեցի կար, երկու ազատ մզկիթ։ Այսինքն, երբ տարբեր անուններ, այսինքն Պերթի վրա հիմա օրինակի համար ինչ որ գրված է, քուրդի անուն գրած է, քուրդը որ ճամփան արել է։ Եվ այդ շրջաններում շատ հաճախ պարսիկները կամ թուրքերը կամ ստիպված կամ նույնիսկ ուզելով որոշ տարածքները քուրդերուն կհանցնեին։ Շատ շատ բնական պատճառ է այդ տարիներում։ Ինչ վերաբերում է ընդհանրապես մշակույթին։ Իհարկե, ամենից ասպետ չէ, մա ցեզի շատ ցանցացնեմ, բայց ամեն մարդ րաֆին գիտե, որ Փայաջուկ գյուղից է եւ ամենաերևի նկատելի թեմն է որպես ավելի փայլուն գեպար Սալմաստը դուրս եկած եւ Սալմաստը ներկայացնող։ Բայց կան Եվ Սալմաստից լիքը մարդիկ գաղթեցին, պատճառ եղավ, որ օրինակյան բարու սեվագիր իման մարդիկ, որ Հայաստան էին ապրում, Հայաստան ապրածալելը դեր շատ ուրախ էին, շատ վստահ էին, շատ կպանձենային, որ թերևս չեն գործած իրենց պարպարը, երկու խոսեին իրենց ընկերների հետ Սալմաստի պարպարով։ Հետաքրքրական ցեղով ուսումնական դրությունը, չնայած դուք տերդոդիկի դպրոցի մասին վստահ գիտեք, բայց ուսումնական դրությունը Սալմաստի մեջ շատ բաց է եղել։ Ժողովուրդը ընդհանրապես երկու մասի է եղել, երեք մասի կարելի ասել։ Փոքր մաս վաճառականներ, որ շատ աստին անդիկ է, դային ռեցուտրանն էին, մի շատ արհեստավորներ, որ ոչինչ, բայց մեծ ամասնությունը գյուղատնտեսության կամ անասնապահության կսպավել։ Եվ ով արիտ ուներ Տիֆլիս կետար ինքը կամ բզդիկները կտաներ տասովելու, բայց դեր մեջ հարմարություն չի կար։ 1400 շրջաններում շատ ավելի կրճոչակներ կային, որ հավետարաններ կգրվեին, իլյումինացիոն գլար, մինիատուրներ կպատրաստվեր, շատ ավելի, քան թե ավելի ուշ տարիներում։ Ամենահինը, եթե չեմ սխալվում, 1456-ն է, որ առաջին ամենահին
մուն աբեդարանները կեղար գրության պատրաստված է գյուղերուն մեջ։ Իսկ արդեն 1900 թվականին ասենք սրանք հայերն են, իսկ այսրանք պարսիկներն են։ Դեստեք արդեն մեծ փոփոխություն կա, հայերը լրիվ պակսած, իսկ թուրքերը և գյուղերը շատացած։ Դպրոցները այս շրջանի մեջ սկսեն 1850 թվականին։ Պիտի ասեմ, ընդհանրապես բավականին անգորակ, և ադամի դիսեմ, որ Սալմաստի մեջ շատ քիչ ուսուցիչ կար, նույնիսկ այս դպրոցները ունենալու պատճառը Թուրքիայում փակած հայեր էին, շատ գրտված երիտասարդ մարդիկ Թուրքիայում արդեն կփախնային դեպի Պարսկաստան, որտեղ արդեն ոսմաններին կփախնային Վանի շրջանից մեծ մասամբ, և պարապ էին եկած էին, ապեր մտսեն, որ կեշ տարիներում, ասիք սա երկրոցան 1900, ասենք 10-ի շրջանը, 16,000 փախստական է եղել Սալմաստի մեջ, որ Սալմաստը 13,000 հոգի բնակություն է ունեցել, ասիք ավելի շատ մարդ կարելի դուրս են եկած անկյունում։ Իսկ պատմական հուշարձանները ամբողջ այս շրջանի մեջ լեցում են, համարյա ուր երթած, չնայած շատ լավ չէ մնացած, բայց վերջի վերջում լեցում։ Հիմա շրջանը շատ հատուկ ձևով բաղկացած է առաջին մեծ դափակ դաշտերից, երբեք անդար չի ունեցել, այդ պատճառով որ փայլը ընդհանրապես քիչ է, մեծ անդարներ ձարը չգային երբեք, ավելի շատ բնուկը ձարեր գային, այսինքն մարդու տրած միջոցով, և շատ հարցր սարեր, որ ինչպես կարտեզների վրա էլ տեսակ։ Մարդիկը, որ սարերի վրա գաբրեին, և մարդիկը, որ դաշտի վրա գաբրեին, երկու ձարբեր մարդիկ էին։ Ընդհանրապես դաշտի մեջ ապրողը հայեր էին, ընդհանրապես սարի վրա ապրողները մուսուլմաններ էին։ Եվ իհարկե երկու մեծ չուն կար, Զոլա և Դերիկի գետերը, պլյուս արդեն ուրարդուի ժամանակվանից աջրամպարները և ճամպաները, որ ուրարդուի ժամանակ սարկած են, երկարդարի աշխատած են, այսինք այս շրջանը շատ բերքով, շատ առատ և լիքն էր, մինչև այսօր խնձորը հայտնի է, բայց բնակչությունը դուները շատ հասարակ է, չինարարությունը բնակերի դուները կամ ցեխով սարկած է, կամ քարով, որ ամրացված այս փայտի գդորներով, որովհետև ինչպես խոսում էի, շատ բանի շրջան է, երկրաշարժի շրջան է։ Ընդհանրապես մեկ սենյակ կա, այս սենյակում ինչ-որ նախաճաշ ուտերինք, վերջը ձիով բանության պարության մոտորը ուդել մենք երտայինք, կվերատարնենք նույն սենյակի մեջ, կովքովից բարգեինք, երբենեք նանայինք, և հետարտական է, որ աս թունդերի մոտ, երբեք այդ հարսը չի կար դղաղաղջիկ նույն սենյակի մեջ պարգելու, այսինքն բոլորովին այդ պրոբլեմը մեջտեղ չի կար։ շրջանում կան բարսիկներ, ասորիներ և քյուրդեր, և օրինակի համար ինչ եմ ես ցույց տալիս, որ քյուրդերը հացը ի հակառակ հայերու ռուտոնների մեջ կբաղկացնեն, ասոնք մեդալի վրա, ասինքն սաջի հաց կսեն, այդ սաջի հացի կաղապարով, որով իրեն շատ կշարժի, կամ գյուղեգյուղ գերտան, կամ դաշտ գերտան, թոնը չեն է հեռամենական, իհարկե շատ ավոլոր գարակ և մատրում սարկեն։ Հիմա Սալմաստը ինչ կպատահի Սաֆավիների և Օսմանների և ռուսների ժամանակը։ Վերջի վերջը մոգոլները երբ մեջտեղ են գերտան, տարբեր Թեյմուրլանը կուկա, տարբեր Աղաբայու օյունդու ուրիշ թուրքական ծերեն կուկան, և այդ շրջանը նման մեջտեղ են կանտվի։ Մինչև այն ժամանակ, որ պարսիկները Սաֆավիների ժամանակ քիչ ավելի ուժեղ են, բայց նույն ժամանակ Օսմանները ուժեղ են, և այս երկուսը ճիշտ այդ մեջտեղը փորձեն հողամասերը արմեն իրենց ուղտի։ Այս պատերազմը դեպի մինչև 17-18 տարի տարը, մինչև որ արդեն ի հակառակ Օսմաներուն ցարական Ռուսաստանը ավելի զորավոր կդառնա, և անոր երեսեն ռուսները պարսիկներու հետ կսկսին պատերազմել, և արդեն ոսմանները այդ կան կարևոր չեն։ Ասի շատ հետաքրական է, որ մեկ անգամն այն, այլ ասի ուրումի են, ասի Սալմաստն են, աս կենիներն էին, որ միշտ պատերազմի հասկա ոսմաններու և Սաֆավիդներու հետ,
Ադեմը Թաբրիզն ալ Օսմանները վերցրած էին եւ թակավորը Փախավանով Եվեսեն իր շահաբասը իր մայրաքաղաքը Փերեց Իսպահան, որ ավելի երկրի կենտրոնն էր, ավելի հեռու աշխալաները։ Իսկ երբ ռուսները արդեն Ղաջար Պարսիկներում ջարդեցին քանի անգամ եւ մեկ շատ կարեւոր տաշինքը գնքեցին Թուրքմենչայի անունով, արդեն ան ինչ որ բարսկական կողամասեր էր Երևան օրինակի համար, բարսկական խանարդ էր լրիվ Երևանի տարածքը, Ղարաբաղը Բարսկաստան էր, բարսիկ խան կար, ավելի բարսիկ կար, քան դա այդ եւ այդ թաղամասերը բարդալոված կվերդան ռուսները, ոչ թե կվերադարձնեն Բուդան ռուսները։ Հետաքրականն է, որ ռուսները կվահանջեն, որ ասիր արին պարզ է, արդեն պիտի արեին, բայց պետք է, որ բոլոր աս շրջանի հայերն ալ կան Երևան։ Երկու պատճառով, առաջինը Երևան այդ ժամանակ երևի 4-5000 հայ կար, իսկ երեք ուզեին, որ հայերը շատնան, թե որպես աշխատուժ, թե որպես ապահովություն ուրիշ սորքերի դիմաց, որ նայեն ոստատան մոդելան, այսինքն 100% ուզեին հայերին կրկնել, որ երթան։ Բարսիկները չէին ուզել, բարսիկները հակառակը գնային, կսեն ինչու՞ երթակ, որ կստեղ դուն ունիք, ինչու՞ ունիք, ամեն ինչ ունիք, ինչու՞ պարապտելակիցը քեք երթակ։ Ուրեմն հայ այս շրջան են, ընդհանրապես Պարսկաստան են, բայց հատկապես այս շրջան են, երկու քան մեծ արկախտ կլա։ Մեկը 1828 թվականի շուրջ, մեկը արդեն առաջին պատերազմից հետո։ Եվ երկուքն արդեն Ռուսաստան երթան, երկուքի մեջ շատ մեծ դեր կխաղա Ռուսաստանը, որովհետև ամեն Ռուսաստանը զոհ կդրկե Սալմաստ։ Ադեր մնալ կսե չասի, ճշմարիս կուկա հետ կաշե զորքը, զորք հետ կաշե Թուրքերը կուկան հայերին կմորդին։ Ռուսերը կվերադառնան, առանց այդ ուրախանան, ապա փախած էին հետ կվերադառնան Սալմաս, որ իրենց երկիրը վահեն, հավրեն։ Պատմական առումով շատ կարևոր է նշել, որ Անդրանիկ զորավարը իր ամենամեծ պատերազմներին մեկը հոս արած է Թուրքերուն դեմ, եւ ինքը պատճառ դարձած է, որ ռուսներուն համոզել, որ մի փախեք, գեցեք, մենք պիտի գնանք հաղթել, եւ հաղթել եմ անգեվերջը, արդեն հաները դուրս կացել են, Թուրքերը դուրս կացել են։ Իրար վրա դիենթարտվի, որ այս շրջանեն մոտ 35,000 հոգի դուրս եկել։ Հաշիվը գա, որ բռնության առած էր, որ ընդհանրապես Պարսկաստանում այդ շրջանում, եթե 400,000 հոգի գա, այդ դարիներում արդեն 100,000 հոգի մնացել էր, կամ մահացել էին, կամ տեղափոխվել էին։ Այս առումով մենք Երևանի պետական արխիվի մեջից գտանք անչափ հետաքրքիր մատյաններ, որ քյու-իքյու կգրե, որ քանի հոգի, քանի տղամարդ, քանի կին, ասենք բոլոր ռուսները դարած են, որոնք ուզեն գիտա ինչ կա, ով գա, ինչ ձեռքները կհասնե, եւ օրինակի համար մենք շատ լավ գիտենք, ասենք հիմա օրինակի համար Փայաջուգից բախտել են այսքան ընտանիք, այսքան մարդ, այսքան մեջը ինչ կա, ինչ որ կարևոր է, գրել են մարդի 3 հատ վաճառական, 3 առևտրական, 1 տարբի, մնացածը փոփացի են, այլ չի գրած։ Բայց ամեն մեկ քաղաքեն նույնիսկ ասիկը բախտանում, որ 13 հոգի դուրս եկել են, մեկ-մեկ գրանցել են, ու այս ամեն մեկի համար մեկ հատ ատյանը պատրաստած է, ասիմ 3-4 ծանոց մեկ-մեկ, այսքան գող ուներ, այսքան ոչխար ուներ, այսքան ձար ուներ, շատ բավականին հետաքրական է։ Դա հիմա վերջում ասնում ենք հիմնական թեմային, որը եկեղեցիները։ Եկեղեցիները, ոնք իրականության մեջ ունենք 3 տեսակ, մեկ մեր հայկական եկեղեցիները, կաթոլիկ եկեղեցիները և ասորիների եկեղեցիները։ Մեկ-մեկ շփոթվին, կաթոլիկ եկեղեցիները, ես երբի միայն սա է մնացել նկարների մեջ, որովհետև 1850-ից վերջը մանավանդ Ամերիկայից շատ միսիոնարներ կացեմ, և քանի որ շատերը անոնք կաթոլիկ էին, կաթոլիկ եկեղեցին պատրաստեցին, եկեղեցին այլ ուսկողություն չունի,
բայց ինքը իհարկե այդ պերիոդը շատ կարևոր է աս բանի համար։ Ինչ վերաբերում է ճարտարապետության հետաքրքրությունը, այսօր մեջը որ մենք Սալմաստի շրջանում նոր միջնադարյան հայկական ճարտարապետությունը կստեղծվի։ Հիմա նայեք, սա Պարսկաստանն է, ինչպես որ այսօր է, սա արդեն Հայաստանն է, չէ՞։ Այս շրջանի ճիշտ մոդը, բոլորը գիտեք, Սուրբ Թադեոս եկեղեցի, Պարսկաստանը, Ստեփանոսը, Ծործորի վանքը, Մաքուր և Սկալենց, այստեղ արդեն Հայաստանն է։ Այս բոլոր շենքերը, ինչպես Սուրբ Թադեոսը, ինչպես Սուրբ Ստեփանոսը, դասական, հայկական, ճարտարապետական ոճեր են ունում, նրբատաշ քարերով, դեկորներով, գմբեթի բարձրությամբ և իրական դասական հայկական ճարտարապետության շարքի մեջ կպատկանի։ Պարսկաստանի մեջ, օրինակ եմ արթալիզմը, մենք յուրահատուկ համը գտան, և եկեղեցինը, որ լրիվ սարքված է աբյուսով, որ շատ քիչ կա Հայաստան, Վանի շրջանում գրաված Հայաստանում շատ քիչ կա, և որի կմբեթը ավելի մզգիթի նինարեի կնմանի, քան թե հայկական եկեղեցիներու կմբեթի։ Բայց իր հատակագիծը շատ հետաքրքիր հայկական հատակագիծ է։ Կամ այն, ինչ որ մենք շատ կտեսնանք նորեն Պարսկաստանի մեջ, այն է, որ եկեղեցին ու կսարկես որևէ ձևով, բայց դուրս են, որ նայես ընդհանրապես չես հասկանա, որ սա ինչ է։ Սա Բուջումբարի շատ հայտնի եկեղեցին է, բայց որ դուրս են, նայես չես հասկանա, որ իրական սա եկեղեցի է։ Նույն ճարտարապետության համակարգը կշարունակվի Սալմաստի շրջանում, որ ավելի գոպիտ քարերով կսարքվեն դարբեր տարբեր շենքեր, ուր որ կմբեթ կա, կմբեթը հազիվ երևի, շատ մեծ կմբեթ չէ, շատ հաճախ տանիքը ուղիղ հատակ է, հատակ ինչպես կասեն, հատակ է, այդպես և մենք կտեսնանք, օրինակ եմ աս եկեղեցիները նորեն հասարակ քարերով կսարքվին, դուրս են սվաղ գերմե, որ քիչ մի ավելի անուշի կացնե, թացնորեն երկրորդ ուրիշ մեկ բան, որ երբեք Հայաստան չի գա, փայտե ծածկեր, նորեն դափակ եկեղեցի, ցեխով կամ հասարակ քարերով սարքած, բայց նույնիսկ դեկորներով, տեսնակ այս սյուները հին հայկական դունելի դեկորներով կսարքվին։ Աս մեր երկրորդ կամ երրորդ տիպոլոժի շենքերն են, որ նորեն դուրս են նայես, հեչ բան չես տեսնել, ներս են բոլորը փայտով սարքված։ Իսկ ինչ վերաբերվում է հատակագիծներում, մենք ունենք մեկ տաք սենյականոց, անգախ կամարի կամ ոչ կամարի, դարբեր օրինակներ ունենք, ունենք կենտրոնական պլան, որ նման կենտրոնական է, ավելի այստեղ քիչ մի ավելի բարձրացած ասենք գմբեթով, բայց թմբուկով, բայց այսօր ասենք, որ սա առաքսին ավելի մոտ է, այն շրջանի մեջ ասա ավելի կտեսնաս այս մասը։ Ունենք բազիլիկայի հատակագիծը, բայց նորեն բազիլիկան գրմա այսպես լինել և ուշացում դարձրեք, որ ոչ մեկ դեպքում խորանը դուրս չէր ներպատել։ Խորանը միշտ ասել, ասմ այս նարսի ուրդը իր կիտնասվորաս եկեղեցի եմ։ Իսկ խորանի մեջը, իսկ եկեղեցու մեջը, իսկական հայկական եկեղեցու համողոտը կարգես։ Սա մի ունիկալ երևույթ է, որ Հայաստան գոյություն չունի։ Շատ ձեզի չթարճալ է մի ճարակասնեմ, որ ունենք բավականի նորեն պարտ եկեղեցու հատակակից, նորեն բայց ամեն ինչը բադերի մեջ։ Ես շատ ճիշտ եմ ասել, որ ջուրի փոքր կմբեթը, այս ախտանայի եկեղեցին այս ներսի մասը, բավականին հետաքրական կմբեթի ներսը կտեսնենք, բավականին մեծը, բայց դուրս են հազիվ երևի, որտեղ թմբուկի մասը չի գա։ Հիմնականում ուծը այս նգարի մեջ դրնան ծույս տա։ Այն իր եկեղեցիները, որ կմբեթ ու դուրս չեն մեր, բայց ներս են գիսակամար կամ գիսակմբեթ կա, սա միայն այս շրջանի մեջ կա և Հայաստան չի կա։
Այսինքն Հայաստան, եթե կմպետ է սարկել, շիկը դա կմպետն է սարկել ամցել է։ Հոս կանի որ չի իր գրնա սարկել, հատակը դապակը, դանիկը դապակը է, ուրեմ որպիսի ներսեն եկետացու հոգիտ ունենա, այդ ներսեն աս կիսադրորը միսագամարը սարկվել է, և այստեղ է շատ լավ երևի, ուրեմ որ դու եկեղեցում ներս պտավ չամանակ, ասի կզգաս, բայց իրականության մեջ դուրսեմ ոչ մեկ բան կտեսնի։ Այն դեպքերում, որ եկեղեցին քիչ մը կմպետ ունեցել է շատ թեթև եղել է։ Մի հատուկ օրինակ կա, որ եկեղեցի մնա, որ ադեմ ես հայտունների մասին ուսումնասիրությունը շատ տիպիկալ հայկական քյուբական դների ձածք է, Հազարաշեն, Ղարադան, տարբեր անուններով կոչվող, և Հայաստան այսպես եկեղեցի գոյություն չունի։ Մեկ նմանատիպ փայլե եկեղեցի Սևանի մոտ և միակն է, բայց մարդիկ, որ ինձ գյուղերից եկած են, ասենք դեսավ ճարտարապետություն գիտեին, սարկել են, ինչ որ գիտեր, անի սարկել են։ Եվ այսի մեկ հատավասով պես Պերյայի շրջանում կա, այսինքն նոր ջուղային ավելին երկև Իսվանի շրջանում։ Այս եկեղեցիները ունեցել են շատ հետաքրքիր որմնանկարներ, որոնց մեն մի մասն վերջերս գտնվեցան, այսինքն ծածկած է, բոլորը զվաղ եղած է և չեն տեսնվել, բայց կանտել են առաշտան ուրած է, ինչ է ղածել, նացեն ինչ գրվակոր, նայած են, ուրեմը անի կտած են, և իհարկ է մենք ունենք լեցում կարի վրա առած տարպեր դեպորներ, նայած ակտ ոչ հարուստության ինչպես որ ասենք Թադեի վանքը, բայց լեցում նմանատիպ օրինակներ։ Ամբողջ Սալմաստի շրջանը մոտ 200 հայ գյուղ է ունեցել։ Վերջերս սա եղել է մոտավորապես 40, այսօր երևի, այսինքն ինչ որ հիմա ասում եմ, թիվ ասում եմ, անիմաստ թիվ եմ ասում, քանի որ արդ գյուղի մեջ է մարդ չի գա, հիմա Բարուշիրակը վերջերս կացել էր, հա, մենք գիտենք սա Հայաբնակ գյուղ է եղել, մենք թիվեր ունենք, օրինակ եմ 1900, չգիտեմ, 18 թվականին, 17 թվականին մաքուր հայախոս Հայաբնակ գյուղ է եղել, 2 տարի հետո եղել է 15, 4 տարի հետո եղել է 9, այսօր մենք գսենք, որ հայկական գյուղ, բայց չէ, բայց գերեզմանները մնացած են, գերեզմանները կան 14-րդ, 13-րդ տարի, մինչ այսօր, սա 2-3 օրինակ միան գծություն եմ, սա իհարկե հայտնի հայկական խոյ գերեզմանակարերն են, և տարբեր նամպարակարեր, որը շատ նման էին 5 ուղայի հայտնի գերեզմանադանը, որ ինչպես գիտեք, թուրքերը մեկ դուրդոր կանտեցին։ Եթ մենք խոսում ենք մշակույթի մասին, Սալմանալի է իմ համար այս փոքր գավարի մեջ համարյա քիչ մարդով եղել են 4 շատ մեծ թադերասրահներ։ Եվ իրար մոտ, այսինքն մեկը Հոս, մեկը Մոնտրոս, մեկը Ֆուտին։ Եվ բահանումը կարել էին, մեր պամը գնեին, որ ատքան փովքովի կսարքեին ասոնք։ Եվ մեր փորձերեն մեկը այն եղա, որ փորձենք, ասոնք հասկանը ասի, ասոնք մեր, որ միան ասկանը մնացած է, առաջին բադը ասի հատմանի շակայտնի որովհետև այն եկեղեցիները, որ դուք տեսակ, եթե մենք այսօր նա չվերականնեցնենք թուղթի վրա, բանը չի գա, այն չենք հասկանալ, ես չենք ուրնակ կիտան, ինչքան պարսել, ինչքան պատմոնուներ, ինչ ուներ իմա, ինչ որ գրնակ, դա գրնանքն է։ Այս պատճառով մենք 2 ուրիշ գործ ունենք, նորեն Անդրեն Հրավասի ուրիշի եկեղեցին է, որ ինչպես կտեսնակ, ինչ որ ձեզի պատմի քիչի կարաշ նման կմպետավորված, բայց դուրսից իրեն դանիքը բարձ և կաղափարի մը համար նայք ինչպես սարկսար կտեսան։ It's working. Mm.
Եվ այս բաները իրապես յուրահատուկ են Պարսկաստանի եւ այս շրջանի մեջ, այս տեսակ ճարտարապետություն չկա։ Ուզեմ վերջացնել խոսքս նախ եւ առաջ մաղթելով իմ հանգակը Սալմաստի ժառանգության ազանգական միության, որովհետեւ իրեն չանկելով մենք արդեն այսօր ունենք 4 համալսարան, որ կհամակորցացեն տարբեր առումներով, տարբեր թեմաների մասին. Պարսկաստան, Թաբրիզի համալսարանը, Իտալիայի Պոլիտեխնիկը, որի հետ մենք սկսած էինք աշխատել 40 տարի առաջ, եւ գեցած էր գործը, հիմա նոյեմբերին սկսվեցավ, UCLA, որ Peter.com-ի մեծ բաղադրի օգտակար եղավ, քաչալերեց, եւ Հայաստանի Պետական համալսարանը, որ արդեն այս տարի կուրսը կդասավանդվի, եւ ասպիրանտը Սալմաստի պատմության եւ լեզվի մասին ուսումնասիրություն կունենա։ Երկու օր, ճիշտ է, sorry։ Մյուս բանը, որ մենք ունենք, ինչպես որ արդեն ասացավ, այս տարվա փետրվար, ապրիլ ամիսին ի վերջ, spring semester, UCLA-ում պետք է մենք սկսենք առաջին լրիվ դասական դպրոցական պերիոդը, որը հարգացված է Սալմաստին, իհարկե ուրախորենա տարբեր դեսանկյուններով։ Դիմացակ։ Խնդրեմ, եթե հարցեր չկան, բայց հետ խնդրեմ, որ ո՞նց հարցում դա այսօր։